Հայաստանի քաղաքական, այսինքն պետութենական կյանքում վերջին 6 ամիսների ընթացքում այնպիսի իրադարձություններ տեղի ունեցան, որոնք կարող են իսկապես շրջադարձային լինել։ Եվ այդ տեսակետից սпасելի էր մարդավանտ քաղաքական ուժերի լուրջ հակամարտություն գաղափարախոսական հենքի վրա ցලագրային ռազմավարական հարցերի նկատմամբ վերաբերմունքի veraperial Բայց այդպես չեղավ, որը եկավ հաստատելու ռուս օլիգարխներից մեկի տարիներ առաջ առաջ հայտարարությունը առայն, որ Հայաստանը մեր գրպանում է։ Այսինքն Հայաստանը ինչպես կարող է իրեն դրսևորել, Հայաստանը կարող է իրեն դրսևորել իր քաղաքական գործիչների միջոցով։ Հայաստան եթե պետություն է, ապա պետութենական գործիչները պետք է իրենց դրսևորեն։ Եթե այդ տարի պάσկան, տարի պάσկան ասում էր որ հայաստանի հետ մենք ընդհանրապես հարց ունենք նշանակում է ինքը վստահ է որ քաղաքական ուժերը քաղաքական առաջնորդները իսկապես իրենց ձեռքի տակ են ի՞նչ կերպ դա կարելի է իրանել տարբեր ճանապարհներ կա ասես ինքն նորելուկներին այլ ձևով հնիցե կողները բնակարաբար կոմունիստական համակարգուին վերցնում եղած մարդիկ คอมมุนիստական համակարգը միայն կոմունիստական, համակարգ մի կոմունիստական կուսակցությունը չի նշանակում։ Կոմունիստների գրողների միությունը, կոմունիստների կոմպոզիտորների միությունը, կոմունիստների արհմիությունը, այդ բոլորը կոմունիստական համակարգի մասային կազմում։ Եվ ի հակադրություն դրան կար միայն արլախություն, ինչը, ասենք, Չեխոսլովակիայում այլախություն փոխարինված կոմունիստական համակարգը նույնը տեղի ունեցավ Լեհաստանում։ Մեսմոտ կոմունիստական համակարգաստերուիտին իր կadrերին թողել էր այժմ արդեն ոչ թե գաղափարախոսական հենակետով, այլ որպես KGB-ի գործակալներ։ Եվ երբ Հայաստանը իր դանդաղ, բայց վճռական ընդհացող կոգնորոշումից դեպի եվրոպական միություն հանկարծ արմատական շեղում կատարեց, դեպի գույություն ճանաչող, եւ ոչ թե դեպի, այլ ուղղակի անդամագրվեց հայտարարեց maximum անդամ դառնալու մասին։ Երբ ยุโรปական միության անդամ դառնալու մասին դեր խոսք անգամ չկար, ընդհանրապես հարաբերությունները մեր դեսներու մասին խոսք հրաժարվելով եվրոպական ուղղությունից, ճիշտ է Հայաստանը չհրաժարվեց, բայց Հայաստանին հասկացած մեզ հասկացրել էին որ դուք պիտի որոշեք կամ այստեղ, կամ այնտեղ, չեք կարող եւ խաղարում լինել եւ լուծի մեջ։ Այդ պահից թվում էր թե բոլոր քաղաքական ուժերը մի հիմնական ղերխնդիր պիտի ուներան, բայց ամեն ինչով կզբաղվեն այսօրով այսպես քոչված քաղաքական ուժերը բացի բացի կարևորագույն հարցից ռազմավարական նշանակություն ունեցող հարցից հանուն ճշմարտության պիտի ասեմ որ կիսատ պատրաստ հայտարարություններ արեցին ժառանգությունը որը կարթե չկա չգիտեմ այնտեղ իհարկե անհատներ կան, կան որոշ որ падգամավոր լինելու հանգամանքով հայտնի են կամ հայտնի են իրենց անձնական հatkarիչներով միսներից ազատ դեմոկրատները նույնպես կիսատ պատրաստ հայտարարություն արեցին բայց վճռականորեն հանդես գալու կարծես թե դրամատարվածի ինչ ունեն, բայց փաստը որ արել են, հայտարարություն արել են նաև հանրապետություն առունով հանդես եկող քուսակցությունը։ Բայց ոչ սեփական նախաձեռնությամբ, ոչ էլ մեր նախաձեռնություններին նրանք ընթരാջ գալու, վճռականորեն ընթരാջ գալու պատրաստակամություն չունեին։ Այսինքան Հայաստանը համար շատ լուրջ հարթ է այսօր։ Գնում ենք դեպի քաղաքագիտ աշխար, թե գնում ենք դեպի խավար միջնադար։ Եվ այս պայմաններում Հայաստանի պետութանական ուժերը լրում են։ Հետևաբար, եթե զարգացումների մասին խոսելու լինենք, մենք վերադառնում ենք առտես թե 87 թվականին, եւ ինչպես այն ժամանակ այմը սկսեց անկախություն հռչակումով եւ հենց ազգային ինքնորոշում միավորում հիմն, հիմնում հիմնումով, այսպես բ ഇതു քաղաքացիների նոր հзոր կարույց ձևավորվի։ Ես իմ Պարտը փորձում եմ ինչ-և վերջ կատարել, բայց այն անխոհեմությունը ճանաչում եմ, չունեմ, որ մանավանդ այս վերջին քրակոցներից հետո, որ որևէ բան իմ ազգի համար կարևոր կապ է իմ անհատի հետ, իմ անձի հետ։ Այդ պատճառով ԱՄՄ-ում հիմա նոր վերագրանցում է սկսվում, վերագրանցում եւ նոր մարտկանց ներգրավում, բարեբախտաբար այս պես նոր մարտիկ կան հաջող բարթութավորված են, նրանց բարթութավորել են, բայց դա պիտի միասնական ուժերով հաղթարենք, եւ մեր ազգի համար կարեւոր այդ հարցում քայլ կկատարենք։ Սա կարեւոր հարցն է։ Մյուսների մասին կարելի է խոսել, բայց մյուս բոլոր հարցերը աացանցիալ են։ Եթե ուղղակյորեն կախված չեն Ռուսաստանի գաղութատիրական քաղաքանակությունից, կապված չեն դրան հետ, ապա անուղղակյորեն են կապված։ Օրինակ կարող է թվալ, թե կൂട്ടակային համակարգը Բռնի կերպով ապարտադրվող համակարգը կապչուն է Ռուսաստանի իմպերիալիստական քաղաքականության հետ։ Բայց քանի որ հայաստանի ղեկավարները ցորցակալներ են, ռուսական իմպերիալիզմի ցորցակալներ են հայաստանի իշխանավորները, նրանց կամակատարներն են։ Օпа նրանքանում են այնիչ ցանկարի երուսներին, երբեմն չհասկանալով թե իրենց քայլերից ինչ է հետևում, բայց քայլերից ընդհանուր առմամբ հետևում է մեկ բան. Հայաստանը պետք էլ հայ մարդկանց համար լինի վանող երկիր սա հիմնական խնդիրը դա հետևողական արարումն է ի՞նչ կարելի անել երեքվա մեր հանրահավաքը եթե մինչ այդ ես հանդիպում եկա ոչ ու մերեք արդեն կարող եմ ասել հանրահավաք, որին մասնակցում են ընդամենը 300 մարդ, որն մարտկաց մտկերում շաշկա եւ մեզնից կախվածը մենք կանենք։ Ինչպես նջդե հաջող մենակեր լինում Զանգեզուրում, բայց կարողացավ 11-րդ բանակի հարցակումը Զանգեզորի կողմից կասեցնել, այդպես էլ մենք փորձենք արդեն քաղաքական մեթոդերով քաղել ամենավատը։ Գիտեք, ինչ համար ինձ համար ի՞նչն ինչ է մի տեսակ անհասկանալի։ Մաքսային միութիանը կողմեկ հստակ վեր կասեք ճաշնակություն վեր կասա, ես ճաշնակությունած բուխում եմ մաքսային միությանը չեն ասում հարաբարակավ ոչինչ չեն ասում ներքին կարգով ասում են բայց մենք ի քան էլ դեմ չենք կամ անհատներից պիտի խոսք փոքես ինչպես մերոնք արմեն ռուստամյանից նույնը ասա բարգավաչ հայաստան եթե քուսակցունես եթե ոչ որևէ այլ բան ասա մենք մաքսային միության կողմենք դեմ ենք եվրոպական միությանը նույնքերբ մյուս բոլոր կազմակերպությունները կամ հակը հակի յերտասարքները մեզ այդ կոնտակտները այն փնտրում Եվ երբ ասացինք, որ մենք ենթադրում ենք, որ ձեր կազմագերպությունը մաքսայեն միության կողմից ասացին չի, ինչ է ասում, այդպեսի բան լինի հարավոր մարդիկ դուրս կգան հագից։ Բայց փաստը չէ, որ դրանք բոլորը ռուսական իմպերիալիզմի спасаվորներ են դարձել։ Իսկ ինչու չեն բարձաձայնել, որ իրենք կողմեն դանդեմ։ Որովհետև իրենք գործակալ լինելով հասկանում են, որ դա կարող է հետո իրենց դժվար քաթության արժիվ դնել։ Իսկ կարծում եմ, որ այդպես է։ Հետո իրենք էլ հասկանում են որ ժողովրդի հիմնական մասը բթամիտների հավակականություն չէ։ Դու կարող ես գործակալ լինել Ցարայել քոտերերին, բայց ոյ որ հայ մարդ եք աս, ես նախընտրում եմ, նույնիսկ Պետերբուրգն եմ վերցնում։ Փարիզ գնալու փոխարեն գնալ Պետերբուրգ։ Հռոմ գնալու փոխարեն գնալ Մոսկվա։ Այսինքն ես դեր լավագույն օրինակներն եմ վերցնում։ Ել չեմ խոսում այն բանի մասին, որ Եվրո Եվրոպայի փոխարեն ընտրես ռուսական տափաստանները։ Այսինքն Նույնիսկ զուտ աշխարհագրականորեն դա անհասկանալի է։ Տնտեսագիտությունից մի փոքր հասկացող մարդիկ գիտեն, որ մաքսային միության խոս, մասին խոսելը ապուշություն է, երբ Ռուսաստանի վարչապետն ասում է՝ մենք տնտեսություն չունենք։ Եթե Ռուսաստանի վարչապետն ասում է՝ մենք տնտեսություն չուն, ունենք, ունենք միայն գազ ու նավթ։ Չէ՞ որ այդպեսի կողմնորոշում արտահայտող մարդը հասկանում է, որ ինքը ծախողման է դատապարտված։ Ցավոք սրտի ես մի փոքր այլ հարցը պիտի ասնեմ, մենք փակուղային վիճակում ենք։ Հիմա պատերազմական վիճակ է Ադրբեջանի հետ վերսկսվում է։ Եվ Հայաստանի դաշնակից հանդես է գող Ռուսաստանը որևէ կերպ իրեն չի դրսևորում։ Եթե նրանք անշնորհ kabar մեղմբարը օգտագործեն, ասում են որ եթե Արցախի հակամ այդ հակամարտություն կլինի, Արցախում կռիվ կլինի, մենք չենք կարող մասնակցել, այդպես ասում են։ Հիմա կռիվը Հայաստանի հետ է, չէ՞, Հայաստանի վրա են գրակում։ Այսինքն Ռուսաստանի զ ռազմական հենակետը ըստ էությամբ իր նպատակին չի ծառայում։ Եվ ցանուինպես փակուղային վիճակ է ստեղծում նույն մարտկանց համար։ Եվ ընդհանրապես մեզ համար փակուղային է ինչով, եթե Աստված ոչ անի։ Պատերազմը վերսկսվի եւ Ռուսաստանը մասնակցի, ապա մենք ունենալու ենք իդեմս Ռուսաստանի դաշնակից, որին ամբողջ աշխարհն ատում է։ ԱԿՄ-ից այ աշխարհի համակրանքը գնալու է Ադրբեջանի կողմը սա այլ մյուս փակուղային վիճակն է որը մեզ համար ստեղծել են ահա այդ են ռուսները չեն որ վրաստանն էին գրավում այդ են ռուսները չեն որ եվրոպանային ուզում դիլել ուրեմն այդ ռուսները դез են պաշտպանում խեղճ ադրբեջանցիներ ու գնաց այլևս ոչ մի 47-ում ոչ մի փաստարկ չի ոգնի մանավանդ որ մեերոնք իրավական փաստարկներ միջազգային օկտագու միջազգային իրավունքից մեերոնք երբևէ չօկտվել են որովհետև դու ունես միջազգային ամբիոններ Եթե Արցախի հարցըս արտարադրում ի վեր չէ կարող է իր հստակ դնել, այս հարցը ուզում ենք որ փակվի։ Միջազգային իրավունքի հիմնավորա որոշում կայացրեք, ինչ որոշում կայացնեք, մենք դրան ենթարկվում ենք։ Պොරոտա խոսում են հաղթանակներով։ Դու պատմական Հայաստանի միջազգային օրեն ճանաչված հատվածի 20% տերն ես ընդհանուրը, միջազգային օրեն ճանաչված հատվածի, եւ երբեւե դա չօկտագործեցի ճանաչ, ունեիր քաղաքական գործիչներ, որ կես հուշում էին։ Ես բազմիցս ասել եմ Հայաստանի իշխանավորներին, Բոլոր ամբիոններից ասեք, երբ ադրբեջանն ասում է ադրբեջանի տարածքների 20%-ը գրավված է, ասում եք միջազգայնորեն ճանաչված Հայաստանի տարածքների 20%-ը միայն միայն 20%-ն է պատկանում Հայաստանին։ Եվ այդ ամենը ոչ թե Ստալինի գծած սահմաններով այլ միջազգայնորեն։ Մենք փակուղային վիճակում ենք, ես չեմ հասկանում մեզնից ինչքան կհավատամք պիտի անենք։ Ուկրաինան էլ օրինակ է ցույց տալիս, տեսեք Ուկրաինայում ինչպես են ինչպեսի կրկին են դրսևորվում միայն մի բանի համար որ մենք եվրոպացի ենք։ Ուկրաինան են որպես պետություն չեր կայացել, գուցե որպես ազգ ինչ-որ կերպ կային, ու սամրատներ անունով կամ այլ անունով, բայց որպես պետություն չկար, մենք արդեն քրիստոնյա ենք, եվրոպացի ենք։ Այսօր Ուկրաինացին կրիվ է տալիս իր եվրոպական ինքնության համար։ Իսկ մեր ժողովրդին ստիպում են գնել կուտակայինի դեմ կրիվ տալ 50 դրամների համար կրիվ տալ։ Գազի համար անգամ կրիվ տալու կոչ ճարեցին։ Երբ անորակ գազ է վաճառվում եւ գինը բարձրացված է աշխարհի համար ան անսպասելի ձևով որևէ դաշնագից իր դաշնացին այս գնով չի վաճառում ասում եմ ես սահմանին 200 դոլարով է տալիս բայց հայաստանում վաճառողով է դու ճի՞հ նույն ռուս գազարտը չի տարբերանուններով մանավանդ թիմը 100% ծերն է բայց պիտի իշխանություն ունենաս իշխանություն ունենաս որ ժողովրդի շահերով առաջնորդվի ոչ թե առաջնորդվի նրանով թե ինչպես անեմ որ ես Ես փոքր ավելի երկար պահեմ իշխանությունը կամ Ռուսաստանի միյուս այլ գործակալին չտամ։ Բոլոր քաղաքական դաշտում արկա բոլոր գզվրտոցները դրանք 마ֆիայի ներսում արկա գզվրտոցի են նման, ավելին չեն։ Դրանք նույնիսկ տարբեր 마ֆիաների կռիվ չեն։ Նույն 마ֆիայի ներսում կռիվ են տալիս թե ով ավելի լավ գծարայի մոսկովյան տերերին, ավելի հավատարիմ կանգալու վ նրանց կողմից։ Չափաի հարցը ունի ես գոնից հետո ելի չհարց։ Բանալի դեմ բալել էր ասացել, դա դա էլ որ դուք ավելի նախընտրում եք որ Հայաստանում էլ ուկրաինական դեպքերը գրկվան, այսինքն քնի ինչ-ինչ լարվածություն լիներ ու մյութի խաճություններ առաջան։ Երեք էս արիթեմ ունեցել խոսելու դրա մասին, նայ վուկրաինայի դեսպանության մոտ ասել եմ, որ ես ցավում եմ, որ ուկրաինան այդ վիճակում է, որ քաղաքականին զուգահեռ լինում են նաև բնության դժվարություններ։ Ոչ ես կուզեի որ քրքեր դրսեւորվեին, բայց դրանք ներեն են ընդամենը քաղաք հանրահավաքների ցույցերի ձևով։ Որ եթե զանգվածային հանրահավաքները նույն արդյունքները կարող են տալ ինչ որ բռնի քայլերը ավելի առանց բացահասական հետևանքների։ Միշտ այդ տեսակետին եմ ըղել հիմա էլ։ Եվ հիմա երբես կոչ եմ անում, որ մարտիկ ընդվզեն հայաստանի իշխանությունների դավաճանական քաղաքականության դեմ, ազգադավ քաղաքականության դեմ, ես միայն նկատուն եմ դուրս գալ փողոցը։ Եվ հետևողական պայքարով ստիպել որ այդ իշխանությունները ազգան որ իրեն հայ ժողովրդի հետ կապ չունեն եւ աշխարհն էլ տեսնի։ Աշխարհի տեսնելը շատ կարեւոր է։ Եթե երկար ժամանակ անցնում հնարավոր չի զարթնել։ Դե իշխանությունը եթե անում է, դա էլ բան է։ Ես խոսում եմ ինձ մասին։ Ես 1 նմիջոցների կիրառման դեմ եմ եւ մարդկության փորձով գիտեմ որ ամենամեծ ամեն, ամեն, հաջողության հասնում ես, գիտեք, Չար Czar-ը բանի փտող չի դա։ Բռնի միջոցը Չար Czar-ն է։ Ես գիտեմ, որ եթե մենք հավակականորեն մեզ դրսևորենք, օրինակ փառաբանում են հայկական ինչ-որ դրսևորումներ հայերենացիական։ Էդ նույն մարտիկ, եթե ոչ թե terror-ով զբաղվային, այլ գնային Սովետական Ռուսաստանի դիմաց ցույցեր անային, տևական ցույցեր, նույն արդյունքին հասնային։ Ընդամենը հարց պիտի բարձրացնեին, չէ՞։ Էրիկ բարձրացնային ի՞նչ կարիքը հանդերի կոչվել terrorիստ։ Ես էդ փորձունեմ, որտեղ Ամերիկայում դարարել ենք, երբ ես Ամերիկայում էի, մենք Սովետական Միության դեսպանություն ընդամենը 30 հո չենք ողնում որ իրենք շունչ քաշեն։ Նույնիսկ եկել առաջին քարտուղարն ասում էր լավ է, ես ի՞նչ եք անում։ Մարտիկ են գնում գալիս, ասում են դումիջ կոմունիստ ામոտ, կոմունիստ ામոտ ու պաստառներով իհարկե։ Հետևողականությունն է, հավատը սերը եւ հետևողականությունն է, որով է արդյունքի հասնում։ Իսկ բռնությունը կարող է նաեւ հակառակ հետևանքների բերել։ Բանալին դա իսկ երեք վարհամիջնական դատարանի որոշումն ի՞նչպես կգնա, դա կարծում եմ ծեր կարտիկով երբ ամիս հետո այդ օենքը ուժի մեջ դի թե առհասարակ դա կդավ... ես փորձեցի գտնել մամուլում անդրադարձ բայց տարօրինակ էր եւ նույնիսկ ասեմ իսկապես զարմանալի էր որ որևէ մեկը չի ասում որ եթե գործը մտել է համանահդրական դատարան դա արդեն նշանակում է որ Այդ օրենքը պիտի կասեցվի միջև համարադրական դատարանի վճիրտալը։ Շատերը այնպես են կարելին որ վայ վա, գիտեք մենք հักտերենք։ Էդպես չի, եթե գործը մտնում է դատարան, դատարանը քննում է, բնականաբար պիտի սարրացվի։ Հիմա դատարանը կարող է դա ազդարարել կամ չազդարարել։ Դատարանը ազդարարեց, որ միջև դատավճրի ընթոմը, համարադրական դատարանի որոշման ընթոմը ավելի ճիշտ ներողություն։ Այդ ընթացքը պիտի կասեցվի։ Այսինքն դրանում արտարած որևէ բան չկար, դա հերթական իրավական քայլեր է։ Եվ Համառադրական դատարանը պարտավոր է լ այսպեսի աշդարարության փանդես գալ։ Ինչ վերաբերում է վերջնական արդյունքին, այո, մենք դեմ ենք գൂട്ടակային համակարգին։ Դեմ ենք ոչ թե մեր վախերի պատճառով կամ իշխանությունների մի եւ հայկական պետության նկատմամբ հավատի պակասի պատճառով, այլ դեմ ենք այն պատճառով, որ եւս այստեղ եւս մեկ անգամ խախտվում է ինքնորոշման իրավունքը։ Դրանք ովքեր լավ պատկերացում ունեն այս խնդրի մասին, նոաշ մնիշքա որ պետությունը նաեւ կարող է որոշանոր պարտավորեցնել։ Որպես պետությունը պարտավոր էស្នել կարող է այն, ինչ վերաբերում է ոչ միայն քեզ, այլ նաև մյուսներին։ Պետությունը չպետք է երբևէ որևէ քաղաքացու պարտավորեցնի մի, մի բան, որ վերաբերում է իրեն։ Կൂട്ടակային համակարգը վերաբերում է ինձ։ Ես որոշում եմ իմ ապագայում ունենալ թե ճունանալ։ Հայրենիքի պաշտպանությունը վերաբերում է ինձ եւ բոլորիս։ Այսինքն կամ բաներ, որ դու պիտի պարտավորես ես որպես քաղաքացի, որտեղ պարտականություն ընդունել է, բայց կամ բաներ, որ Մարտըլ միայն ինքը պիտի որոշի եւ պետությունն էլ նրա համար է որ նրա ինքնորոշման իրավունքը հարգի։ Այս դեպքում խախտում են։ Մարտը ինքնորոշման իրավունքը մարտը ինքը որոշի։ Այսինքն դա պիտի լինի կամ օրական skզմուկով, դա մեր համաձայնն է, բայց դա Հայաստանի գերագույն խնդիրը ես չեմ համարում ու երբեք չեմ ազդարարի։ Բենգ իրենք որ դա ծանցյալ խնդիրներից մեկն է։ Ամեն ինչ պիտի արվի, որպեսզի Հայաստանը, հայաստանի քաղաքացի, Հայաստանը դադարի, իսկ դրա համար պիտի հայաստանի քաղաքացիներին Հայաստանից։ Սահմանադրական դատարանը չէ կարող միանգամից ներժքացնել։ Չէ, չէ կարող, անպայման պիտի քննի։ Ոչ, նա պիտի քննի։ Սահմանադրական դատարանը որոշում ընդունելուց առաջ պիտի քննի լսի կողմերի տեսակետը եւ ըստ այնը որոշի։ Սահմանադրական դատարանը այլևս սահմանադրական դատարան չէ, երբ գազի ղազագրերը Սահմանադրական դատարանը համար այդ սահմանադրական այն դեպքում վեր սահմանադրության մեջ հստակ գրված է, որ Հայաստանը մենաշնորների դեմ պիտի պայքարի ասինքան ամրագրված անպայման ռուսաստանից ինչ որակի ախմախություն լինի գազ գնելը ամեն տարի 9% էլ եկամուտ ապոհվելը դա բի, մի բացառիկ հակահայկական քաղշական մի փաստաթուղթ է։ Ու համանդրական դատարանը դրա մասին ասած որ դա համանդրական փաստաթուղթ է, այդ պայից ինձ համար համանդրական դատարան գույություն չունի։ Այդ ի՞նչն է թե դա ձեր ադոբն է հիմա ցույց տու ինչպես նույնպես միarts ինչպես կգնա Տեքսաս Սարքսյանի արձագանքը Քոչարյան Սարքսյան ֆուտբալնավեջի վերաբերելը ես գիտեմ որ Քոչարյան Սերս Սարսեն հարաբերություններ ղերել են ընկերական նրանք են ընկերներ են եղել գիտեմ ոչ միայն իմ տեսածով անցյալում եւ ինչու հենց սկզբից Հայաստանի ծստման բայից ես առնչվել եմ բոլորի հետ եւ բավական հաճախակի նայ եւ իրենց խոսքերով որ ընկերներ են։ Բայց ընկերներն այլ բան է թիմ այլ բան։ Այս պահին Տիգրան Սարգսյանը Սերսարգսյանի թիմից է։ Եթե իր թիմակցին արժանի հովանավորության ճարժանացնի, անհրաժեշտ հովանավորության ճարժանացնի, թիմի միուս անդամների մոտ կասկած կարող է առաջացնել դրա համար Սերսարգսյանն դատապարտված է այս պահին իր թիմի բոլոր անդամերին պաշտպանել։ Ես իմ կարծիքը չեմ ուզում այստեղ ասել, այս ժամանակին ծածկամագեմ գրել Ռոբերտ Քոչարանի դերը տաս տարի առաջ որ դու պատմության մեջ պիտի ինչ-մեծ որպես ճարագործ դա մարտի 1-ից առաջ էր հետո եղավ մարտի 1-ը դրանից հետո ռոբերտ քոչերանի մասին դրական խոսքасողը պարզապես մարտի ճի